Շայիր 2 Toyota Fortuner-ներից և 40 iPhone 11 Pro-երից մեկը։ Պարոն Գորգիսյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Սիրով։ Այսօր ինչի հաշվին է զարգանում մեր տնտեսությունը, ձեր կարծիքով։ Բարդ հարց եք տալիս իրականում, որովհետև գոնե այն խոստումները, որ արվել էին տնտեսական հեղափոխության, ես առնվազն չեմ տեսնում։ Ճիշտ է, հարկերի աննախադեպ հավաքագրում ունենք, պրոֆիցիտ ունենք բյուջեին, չէ՞ դրական է, բայց դա բավարար չէ տնտեսական հեղափոխություն իրականացնելու համար, այսինքն մենք այս տարի կարողացանք ֆիքսել, թե իրականում ինչքան հարկ մենք կարող էինք հավաքել և հավաքեցինք, բայց իրական ներդրումներ դեռ չկան։ Եվ շատ են դրա համար խոչընդոտները։ Մենք փաստացի տնտեսության կառուցվածքի փոփոխություն չունենք, այսինքն մեզ կշիրշարնակում է ունենալ այդտեղ հանքարդյունաբերությունը, հանքահունքային նյութի արտահանումը, ազարտային խաղերը, այսպես ասած, այդ տոտոլիզատորները և նույն կառուցվածքը ինչ կար, այսպես ասենք։ Վերջերս ես հենց հարց ու պատասխանի ժամանակ կառավարության հետ այդ հարցը բարձրացրեցի, որ գալիս են ներդրողներ և կառավարությունում չեն կարողանում մեկ կոմպետենտ մարդու հանդիպել, ով կպատասխանի նրանց բոլոր հարցերին, սկսած օրենքներից, լիցենզիաներից և այլն և այլն։ Մարդիկ նույնիսկ լքված կիսական տարածքները պետությունից գնելու խնդիր ունեն, ամիսներով հենց բառացի 3 հանդիպել եմ մի գործարարի, ով արդեն հույսը կորցրեց, որ այդ տարածքը երբևէ իրեն կվաճառեն ու խաչքաշեց ուղղակի այդ նախագծի վրա գործարան կառուցելու։ Այնինչ գաղափարը շատ լավն էր և Հայաստանի համար պետքական։ Սեսմիկ անվտանգության բարձիկների մասին էր խոսքը, որը և շինարարության որակն է բարձրացնում և ինքնարժեքների չեսնում։ Հեղափոխությունից հետո նշեցիք նաև, որ ներդրողներ չկան, բայց պարոն Փաշինյանը բազմիցս նշում էր ներդրողների մասին, որ գալու են այս սա լինելու, այն փոխվելու, այս գործարանները բացել, բայց մենք իրապես նման այդպես կոնկրետ գործողություններ չենք տեսնում, ինչն է, որ ներդրողին չի ոգեշնչում Հայաստանում որևէ լուրջ գործունեություն սկսել։ Առաջի փուլում դա անհասկանալի վիճակն էր, այսինքն մարդիկ դեռ չէին հասկանում Հայաստանում իրապես ինչ է տեղի ունեցել և արդյոք վստահելի է քաղաքական իրավիճակը, կայուն է երկրի իրավիճակը և կարելի է այդտեղ գումարներ ներդնել։ Հետո, երբ արդեն մարդիկ սկսեցին ինչ-որ չափով վստահել և սկսեցին գալ, սկսեցին բախվել ոչ կոմպետենտ կառավարիչների պետական կողմից, այսպես ասենք, և կարող են մարդիկ գալ մի քանի շաբաթ մի սենյակից մյուս սենյակ նախարարություններում տարբեր իրենց ուղորդեն, այդպես էլ չտան հարցերի պատասխաններ և նրանք ուղղակի թողեն ու հեռանան։ Եվ սա շատ վատ է, որովհետև այն վստահության ալիքը, որ ձևավորվել էր, այսպես մսխել ուղղակի հանցագործությունը։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը ինչու է նման կառույցների ղեկավարների պահում իր կառավարությունը, որ որոնք չեն նպաստում ներդրողներին Հայաստան մի գործել։ Մենք բազմիցս այդ կադրային քաղաքականությունը վարված քննադատել ենք, նաև որոշ նախարարների նույնիսկ պաշտոնանկման հարց ենք բարձրացրել, մեկինը արդեն քվեարկվել է ազգային ժողովում, ցավոք սրտի մերժվել է մեծամասնության կողմից, մյուսին ընթացիկի մեջ է, շուտով նաև դրանականատես կլինեք, բայց ցավոք սրտի պարոն Փաշինյանը մնում է դերկորոշման, որ այս մարդիկ կարող են աշխատել, փորձելով անտեսել խնդիրները։ Չնայած հարցը, երբ ես բարձրացրեցի, որ նման կերպ մարդիկ գալիս են և հեռանում են, նրա պատասխանը մոտավորապես այս էր. Ես խստագույնը զգուշացրել եմ, եթե մարդիկ չաշխատեն, նրանց կհեռացնենք աշխատանքից, բայց փաստացի չկա կոնկրետ պատասխանատու ներդրողների հետ աշխատանքի համար, որ ինչ-որ մեկից մենք պահանջենք, այսքան ներդրող եկել է և գնացել է, ով է պատասխանատու, որովհետև սկսած շրջակա միջավայրի նախարարությունից, վերջացրած գյուղատնտեսության, էկոնոմիկայի և նույնիսկ ենթակառուցվածքների ու տարածքային կառավարման նախարարության հետ, բոլորի հետ կարող են այդ նույն խնդիրները լինել, այսինքն մարդ այդ բոլորով կարող է պտտվել ու թողնել հեռանալ։ Նույնիսկ պետական գույքի կառավարման հետ ես ասում, մարդը մի քանի ամիս չկարողացավ մոտ 6 ամիս տևեց այդ պրոցեսը, երբ նա ելևս խաչքաշեց նախագծի վրա գնաց, որովհետև չէր կարողանում կիսականդ գույքը առնել պետությունից։ Պարոն Գորգիսյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ բոլոր հիմքերը կան պնդելու, որ 2010 թվականի տնտեսական աճը մոտ կլինի 7%-ին։ Այս 7%-ն ինչով է տարբերվում նախորդ իշխանությունների ներկայացրած 7%-ից։ Գրեթե ոչինչով, եթե թվերն ենք համեմատում, մի բանն է տարբերվում, որ մարդիկ ավելի
ոգևորված են ընդունում այդ 7% և պատրաստ են հավատալ, որ դեռ ավելի լավ է կարող է լինել։ Բայց այստեղ գալիս ենք մենք բյուջեին 20 թվականի, երբ այնտեղ 4% ընդհանրապես տնտեսական աճը նախատեսված, որը բնավ չի խոսում որևէ տնտեսական հեղափոխության կամ լուրջ տնտեսական աճի մասին։ Այսինքն մենք ունենք շատ իներցիոն պահպանողական բյուջե, և երբ 19 թվականի բյուջեն կարելի էր ընկալել, որ ասենք 18 թվականը կիսախառ այսպես վիճակներ էին, ավելի շատ կրիզիսի կառավարման պրոցեսներ էինք մենք ապրում, և բնական համարեցինք մենք նաև, որ 19 թվականի բյուջեն լինի ինչ-որ չափով իներցիոն, բայց 20 թվականին մենք ավելին էինք սպասում, և ընդհանրապես 4% տնտեսական աճ, 4.6% ինֆլյացիա, ընդ որում այդ ամենի մեջ հաշվի առած չէ ԵԱՏՄ-ի պայմանագրի արդեն իսկ գործողությունը հունվարի 1-ից երբ սկսվելու է, երբ մոտ 600-ից ավել ապրանք, այդ թվում ցորեն, հնդկաձավար, առաջին անհրաժեշտության կարակ, մարգարին, առաջին անհրաժեշտության ապրանքները սկսելու են թանկանալ։ Այլ չասած մեքենաների մասին, որոնցով այս տարի տնտեսությունը բավականին աճ ապահովեց, որովհետև մեզ մոտ քանի դեռ չէր գործում այդ տոկոսադրույքը մաքսային, ընդհանուր մաքսային միության սահմանաչափը, ավելի էժան էր, և ԵԱՏՄ-ի երկրներից բազմաթիվ անդադ մեքենաներին արտահանում դեպի իրենց երկրները, այսինքն մենք դարձանք այդպես բուֆերային գոտի, որ ոչ ԵԱՏՄ-ի երկրներից գալիս էր Հայաստան և այստեղից միանգամից արտահանվում, ինչը և ավտոմեքենաների հետ կապված և հարակից տարբեր ոլորտներում բավականին մեծ աճ ամրագրեց։ Մենք հիմա ունենք նախագիծ շրջանառության մեջ դրված, հուսով եմ շուտով կքննարկվի և կքվյարկվի, որով առաջարկում ենք ավելացված արժեքի հարկի խաղով, այսպես դրույքաչափի փոփոխությամբ թույլատրել, որպեսզի դա շարունակվի, որովհետև կարծես թե արդեն տեղը սովորել են մեր գործընկեր երկրների համապատասխան բիզնեսմենները, և առաջարկում ենք իրավաբանական անձանց համար, ովքեր ներկրում են ավտոմեքենաներ, ԱՀՆ սահմանել 3-ից 5 տարեկան մեքենաների համար 7%, իսկ 5-ից 10 տարեկան մեքենաների համար, որը հիմնականում այդ տարիքի մեքենաները ներմուծում արտահանելու նպատակով, 5%, ինչը հնարավորություն կտա ոչ այնպես, ինչպես այս տարի մենք ունեցանք այդ ծավալներով, բայց ինչ-որ չափով պահպանել այդ շուկան և շարունակել այդ գործունեությունը։ Պան Գորգեսյան, պետական բյուջեի 2020 թվականին արդյոք լուսխմբակցությունը կոմք կվիարկի, թե ոչ, ձեր դիրքորոշումը ինչի՞ն է։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը ներկայացրել էր ավելի քան 140 առաջարկ, որոնք միտված են տարբեր ենթակառուցվածքների կառուցմանը, խնդիրների լուծմանը, և նաև բարձրաձայնեցինք բյուջեի, բյուջետային համակարգի մասին օրենքի ինչը համապատասխանելու, և մենք ակնկալում ենք, որ այդ ամենը կփոփոխվի, և միայն դրանից հետո, երբ արդեն փոփոխված տարբերակով բյուջեն կգա ազգային ժողով, կերևա, որովհետև այն տեսքով ինչ կա, մենք հակված ենք դեմ քվեարկելու, որովհետև առաջին հերթին դա հակաօրինական ձևով է ներկայացված, այսինքն այն նորմերը, ինչ սահմանված է բյուջետային համակարգի մասին օրենքով, պահպանված չեն, և սա բավարար է դեմ քվեարկելու համար։ Բացի սրանից մենք նաև համակարգաստեղծ որոշակի առաջարկներ ունենք, տեսնենք ինչպես կլինի կառավարության որոշումը, և միայն դրանից հետո մենք կքննարկենք մեր դիրքորոշումը։ Այս պահին մենք հակված ենք դեմ քվեարկել, այսպես ասեմ, երբ որ կլինեն համապատասխան մեր առաջարկներին վերաբերմունքը, պատասխանները նոր կքննարկենք, և հստակ կլինի արդեն։